հայկական շարժումները ավելի հետաքրքրությունը մեծացավ Հայաստանի հանդեպ, սկսեցի ինչ-ինչ գործեր անել, ինչից Սկսում նախ պետք է ասել, որ Սպիրկում հայկական շարժումները սկսվել են ուրեմն հայկական ազատագրական պայքարի շուրջ, նախ եւ առաջ, նախքան այդ Հայաստանի ասենք Արցախյան շարժումը, էլի դա զինված պայքարն էր, որ պահանջադիրական բան էր դնում Հայտադի արդի Արևմտյան Հայաստանի եւ ահագին նվիրյալ հայորդիներ իրենք իրենց ցանկը չխնայելով հակաթուրքական ռազմական գործողություններ կատարեցին, հա, որի ամենավերջին հասած սերունդին եմ պատկանում նաև ես, այսինքն իմ դարիքի մարդիկ, էլի այդ հայկական զինյալ շարժման ագունքներում եղած բանի ամենավերջին սերունդն ենք, էլի համասարանում ուսանող էինք այդ ժամանակ, ու հանկարծ մեր հայրենիք Հայաստանից այդ ժամանակ դեռ սովետական խորհրդային մի այսպես ոչ ոքի համար բացադրելի չլինող անհավատալի իրողություն, որ բազմահազար հանրահավաքներ, մի ամբողջ ժողովրդի կրետը եսի մոտ մարդկանց ասենք համահավաքը մայրաքաղաք Երևանում, ու երբ որ մենք առաջին անգամ իրոք վիդեո ժապավենով նայել ենք Փարիզում, էլի այդ դեսանյութը, ես կարող եմ ասել, որ բոլորը կարծում են, որ դա երազանք է, այսինքն չէին ոչ ոք չէր կարող ավարտել, որ դա իրողություն է, դա ռեալ բան է, հասկանում եք, հա, եւ ոչ միայն մենք հայերս, Եվրոպայի տարբեր քաղաքագործության պատկանող ժողովուրդներ, էլի, որովհետև աշխարհում չի գա մի օրինակ, որը մի հանրապետության, մի պետության բնակչության 1/3-ին կովկովի բերի, էլի, նույն նպատակի շուրջ։ Դա արցախյան խնդիրն էր։ Դե տարբեր հայկական քաղաքտոջախներում ամենուրեք նույն բաններ, ուզումը եւ ոգևորությունը, հա, որ վերջապես հայացքի իղծերի ասենք իրականանալուն մոտ պահանջարկը արցախյան հողում ապրում են մեր հայրենագիցները, իրենք իրենց ազատության, անկախության համար ոտքի են ելել։ Հա, մենք լինելով Սպիրկա հայ, Արևմտյան Հայաստանից բռնի ուժով ցեղասպանության արդյունքով արդեն դարապահտ էսպես աշխարհի չորս կողմը տարածված բանդուղտի կարգավիճակով ամենամոտ, ամենամեզ համար էլ էլի դա սրդամոտ, մենք շատ լավ գիտեինք ինչ է բանդուղտ լինելը, եւ քանի որ սպառնում էր նույն վտանգը Արցախը հայության, այդ ցավը մեզ համար ինձ տվում է, էլի ես այդպես եմ կարծում, շատ ավելի հասանելի էր։ Ուրեմն երիտասարդություն անշուշտ ամեն այո, ուրեմն երիտասարդները հատկապես համասարանական շրջանակներում այսպես ինքնապուխ սկսան նույն տիպի հանրահավաքներ կազմակերպել Փարիզում, որտեղ ես էի, անշուշտ Լիոն, Մարսել, Բերլին եւ տարբեր քաղաքտոջախներում, Ամերիկայի միացյալ նահանգներ եւ այլն, ու Ղարաբաղ, Ղարաբաղ արաբոդից քիչեր սա մեր զարտնելը Ղարաբաղ էր, քնելը Ղարաբաղ էր, հա, ու տարբեր քաղաքական հոսանքներում պատկանող տարբեր հայացներ ունեցող մարդիկ, գիտեք, միավորվել էին, էլի, նույն պայքարի շուրջ, կովկովի էին եկել, միասնության այսպիսի սկանջելի մի ժամանակաշրջան էր, դա, ու հանգարց սովետական միության տեսպանության առաջ լինում բոլոր հանրահավաքները, ուրեմն սկսան երիտասարդները գամավորականների ցուցակ պատրաստել, ովքեր են ուզում մեկնել Արցախ, որ դեսնեի այդ բանը, ես վիդեո նկարահանված նյութ ունեմ, էլի, հենց այդ հանրահավաքներից Փարիզից 1988 թիվ, 89 թիվ, բոլոր երիտասարդները, հազարներով երիտասարդներ, իրենք իրենց անուն ասկանունով, հասցեով, բոլոր դվյալներով գամավոր էին գրանցվում, որպեսզի արցախքան, այսին արցախքան մտածելով, որ իրենք պետք կլինեն իրենց հայրենագիտների գողքին կլինի։ Բայց շատ քիչ ժամանակ տևեց այս ամբողջը, եւ հավանաբար ինձ Հայաստան բերող այդ ամենամեծ բանն է, էլի, դա ավելի շատ ամոթի զգացումը, որ դրանից ոչ մեկը չեկավ Հայաստան եւ Արցախ։ Ուրեմն աչքիս առաջ, ոնց որ այդ վիդեոն, որ քիչ առաջ ասի մեզ անհավանական թվացող բաներ, երազանք, իմ աչքիս առաջ գադարված բանը, երազանքը փլվեց։ Համար հազարներով մարդ իմ դարիքի, իմ նման գրանցվում են, ուզում են գնալ, եւ ոչ ոք չի գալիս։ Հասկանում եք, ես չգիտեի ինչ անել, էլի, այսինքն ամեն ինչ շուր եկավ, ես հասկացա, որ այդ ամբողջը ճիշտ էր, էլի, գեղձ էր, այսինքն շատ արագ անցավ այդ բանը, ու հավանաբար, այսինքն շատ մեծ աստեցություն այդ բանը, իմ այստեղ գալուց պատճառը, ես ամանչում էի բոլոր նրանց տեղը, ովքեր գրանցվել եւ չէին եկել, ես եկա Հայաստան։ Արցախյան պատերազմի ամբողջ ընթացքում Սփյուռքահայերի դերը շատ մեծ ու կարևոր է եղել։
հետ այդ ամեն ինչը դուք եկաք մնացիք այստեղ, հա, ձեր հետ էլի եղան տղաներ, տղաներ, որոնք զոհվեցին, տղաներ, որոնք շարունակեցին ապրել ու հիշել կարծես նրանց, նրանց փոխարեն էլ հայրենիքի համար ինչ որ բան անել։ Այսինքն այդպես չէր, որ ամբողջն էր սուտ, ամբողջն էր եղել։ Գիտեք ինչ, ասում է ճշգրիտ գիտությունը, ուրեմն ճշգրտության վրա է հիմնված, ամբողջ արցախյան քոյամարտին, ազատամարտին, իմես երկու ցերկերիս մատներու չափ մարտիկ եմ մասնակցել Սպիրկից ընդամենը, հա, որոնցից զոհեր են եղել, վիրավորներ, եւ երբ որ համեմատում ես այդ ներողությունը Սպիրկի քանակի հետ, որ մոտ 5-6 միլիոն է, հասկանում եք, դա նույնիսկ 0.0 չգիտեմ ինչ թիվ չի գազում էլի, այսինքն ճշգրիտ գիտությունը դա է։ Ուստի ես կարծում էի հազարներ կլինեն, բայց անհատներ եկան, միմիայն անհատներ եկան, եւ դա ամոթ է, այդ կամ բան։ Ես արցախյան ազատագրական բայկարին սպիրկահայության մասնակցությանը միայն ամոթանքով եմ կարողանում հիշել, շատ ներողություն, բայց սա իմ տեսակետն է, հա, քանի որ ես եղել եմ մշտապես այդտեղ 91-92 մինչև 95 թիվը կրետե, հա, ու դա է, դա պատմությունը չի գալի եղզրել, այդ պատմությունը դա եղել է եւ գա, այսինքն եթե մարդը որ ասում է հազարներով եղել ենք, հայրուրներով եղել ենք, դասնյակներով, ցույց է ասում, չհավատակ։ Հա, իսկ միշտ ալ բոլոր դեղերում շատ քիչ մարդիկ են փորձել ի վնաս, ի օգուտ, ի նվազ իրենց ժողովրդի կամ ասենք հանրությանը համար բաներ անել, նույնը Հայաստանում է, չկարծեք որ տարբեր է, Հայաստանից մեկնած այդ առաջին սերունդը, որ ես եկա Հայաստանիով դեսա, դարձել երազանքով ու հիշում եմ այդ երդասարտությունը համեմատելով այսօր իմ դեսած երդասարտության հետ, ոնց որ ծրև եւ սպիտակ, այդքան տարբեր են իրարից։ Հա, այդ մարդկանց մոտ այդքան մեծ ազնիվ բորդքում կար եւ նվիրվածություն եւ ծառայել ազգին, ծառայել հայրենիքին, որ չբախտաբար չկարողացանք նույնպեսի սերունդ ունենալ, էլի, օրինակ Ղարաբաղյան շարժման տարիներին ծնված սերունդը մեզ համար պիտի ոսկե թարի սերունդ լիներ, էլի, դրանք ազատ, անգախ իրենց արժանապատվության եւ արդար իրավունքների համար ոտքի ելած մարդկանց երեխաների սերունդն էր, եւ այդ սերունդից ես այսօր չեմ կարող ասել, որ հպարտանում եմ, էլի, սա է իրողությունը, ես այսպես եմ մտածում, հա, ուստի այդ առաջին սերունդին համար միայն փառք եմ տալիս, հա, նրանք ովքեր գենտանի են, վիրավոր են, թե զոհված, հա, միևնույն է, դրանք քանի սերունդների չարած գործն են արել մի խդացրած ժամանակաշրջանում, մի